Ուտելը միշտ հաճելի է, հետևաբար համեղ ուտելը կարող ենք դասել հաճույքների շարքին։ Ողջույն, եթերում սոված խաղերն է, այստեղ ախորժակի հետ խաղ չեն անում։ Մայր թատրոնից մինչև Երևանցի, մինչև Full House, ահա թե ինչպիսի պայքար է լինելու այսօր սոված խաղերում, իսկ թե ովքեր են մարդիկները, վարկյանները։ Ծայրահեղ կերպարներով հանդես եկող այս դերասանը ուտելու հարցում էլ է ծայրահեղ, սուշից մինչև ծաղկակաղամբ։ Եկեք դիմավորենք նրան շատ բարձր ծափահարություններով Գրիգոր Դանելյան և իհարկե նրա շինը Գրիգոր Ելինյան։ Այո։ Այնպես հարցեցի, որ էլ մի անգամից հարց չտակ էլ է։ Հաչէ։ Եկեք դիմավորենք մեր մյուս հյուրին, ակադեմիական թատրոնի լավագույն դերասանուհիներից մեկը, որը սիրում է ամեն ինչ ուտել, բայց առանձնացնում է իր տատիկի պատրաստած Հարիսյան, Մարջան Ավետիսյան, եկեք շատ բարձր ծափահարենք նրան։ Սոված եք։ Հա, այդ ժամին այս։ Թերևս դա ամենակարևորն է։ Ես ուզում եմ ներկասնեք, ում հետ եք դուք եկել։ Ով է այսօր ձեզ օգնելու այս խաղացեք պայքարը։ Այսօր ինձ հետ Նարեկն է Հայկազյան, որ իմ կուրս ընկերն է և նաև ակադեմիական թատրոնի երիտասարդ լավագույն տղամարդ դերասանների։ Լավ է, երիտասարդ լավագույն տղամարդ դերասանների։ Որովհետև կին դերասանների մեջ թե Մարջանն է։ Ես եմ լավագույնը։ Լավագի։ Անհամեստությունը։ Լավ, ոչ, երբեմն անհամեստությունն էլ է տեղին։ Ուզում եմ ձեզ բաժակներ տալ նախ և առաջ, որը կուզեիք, այս մեկը, թե այս մեկը… Տարբերություն չկա։ Մաքուրը ես։ Այս մաքուրը։ Ահ, խնդրեմ։ Ուզում եմ ձեզ գոլջուր հրասիրել, կխնդրեի, որպեսի բաժակները դնեք սեղանի առջևի հատվածում։ Այստեղ։ Այդտեղ էլ կարող Հիմա ուշադիր նայեք ձեր բաժակներին և կտեսնեք, թե ինչ է գրված այն տեղ։ Մարջան, Գրիգոր, ուշադիր նայում եք։ Տեսողությանը խնդիրներ չունես, ոնցոցից հերվից հերու ուզում ես նայեր։ Կարմիր խոհանոց ոտեղ աշխատելու է։ Գրիգոր գեղեցկուհի, իսկական հայուհի միանձնավորության հետ։ Եվա, արի ինձ մոտ, կան մեզ մոտ։ Ողջույն, արեն, լավ դու, ոնց եք տրամադրությունը, հիանալի, գոհեք ընտրություններից։ Շայո, ինկաց ունեմ խոհանոցի։ Շատ լավ է։ Լավ, ես ուզում եմ ձեզ ասել, որ ես ձեզ սպասելու եմ պահոցում, են կողմում, գնում եմ բացելու դուրը ու սպասեմ ձեզ ընտեղ, խնդրում եմ, որ խաղի կանոններին ուշադիր լինեք ու չխախտեք դրանք։ Ինչ ես մարդյում հեռուստադիտողին ու հանդիսատեսին է։ Համեղ մենամարդ։ Համեղ մենամարդ։ Եվ ավենակարևորը համեղ պայքար, չէ ես ամենությում ընթացքում։ Այո։ Եկեք ծանոթանանք, թե որն է այսօր լինելու մեր այսօրվա երկու ուտեսների գլխավոր բաղադրիչ։ Մեր այսօրվա երկու ուտեսների գլխավոր բաղադրիչը դա այս շերտավոր խմորն է։ Եկեք պարզենք, թե էլ ինչ է ձեզ այսօր հարկավոր, որպեսի դուք պատրաստեք այդ ուտեսները։ Հիմա տեսեք, ես այս ձեր սեղանի վրա դրված գրատախտակի վրայից կկարդամ, թե ինչ բաղադրիչներ են, մին այլ, թե ինչ բաղադրիչներ են ձեզ պետք այսօր ուտեսները պատրաստելու համար, այնուհետև ձեզ կտամ 10 վարկյան, որպեսի դուք այստեղ տաղավարում մտաբերեք, ինչ է անհրաժեշտ, և 30 վարկյան, որպեսի դուք պահոցից, այսինքն Էվայի մոտից բերեք այն, ինչ անհրաժեշտ է։ Ձեզանից միայն մեկն է գնալու պահոց և գնալու են ձեր օգնականները։ Պարզ է։ Հիմա ես կարդում եմ, թե ինչ բաղադրիչներ անհրաժեշտ Կարմիր խոհանոցի համար։ Այսօր դուք պատրաստելու եք բանջարեղեն շերտավոր խմորում, դրա համար ձեզ պետք է շերտավոր խմոր, սպանախ, գազար, թթվասեր, հիլ, շաֆրան, ձիթայուղ, ձու, քունջուտ, աղացած կարմիր պղպեղ, աղացած սև պղպեղ և բուլղարական պղպեղ։ Հիշեցիք այսքանը։ 10 վարկյան, 9, 8,
6, ուղղակի փորձեք մտաբերել ինչ ես ասել։ 1. Բարի ճանապարհ, եկեք շատ բարձր ծափահարենք։ Ես եմ։ Դու հիմա նայ, կարող ես խնդրել նրան, իսկ դու բնականաբար ինչպես է տրամադրությունդ։ Սպանախ, տեսնում ես ինքդ ժամանակ։ Գազար, քունջուտ։ Մենք յոպե ժամանակ ենք փակում։ Ուղղարական պղպեղ։ Ու գնացինք։ Գրիգոր։ Վերցրել ես։ Ինձնեցին։ Էվա։ Ունջուտ, Էվա։ Սպանախ, գազար, դու, ունջուտ, միլ։ Չտա Սևա։ Կարմիր աղացած պղպեղ, Սև աղացած պղպեղ, ուղարական պղպեղ։ Ուղարական պղպեղ չի ալ։ Ուղարական պղպեղ։ Ուղարական պղպեղ։ Թթվասերը մեկ է։ Չէ, ես ասել է։ Ես լավ համեր, շատ շնորհակալ եմ։ Տեսնենք ինչ կստացվի։ Ես վստահեմ, որ ինձ թվում է ընդամենը շատ քիչ բան ենք մոռացել։ Շատ քիչ բան ենք մոռացել, շատ լավ է։ Չի ուզում ասի, ոչինչ չենք մոռացել։ Ես համոզված եմ, որ ինչքան որ էստեղ կա, շատ համեղ բան կպատրաստենք։ Եկեք տեսնենք ինչ է պետ Մարջանի, որպեսզի նրանք էլ ուղևորվեն պահոց, ավելի ճիշտ նրանք չէ։ Նարեկ, դուք պատրաստելու եք շերտավոր խմոշ, պանրով և սնկով, դրա համար ձեզ պետք է։ Շերտավոր խմոշ, պանիր, սունկ, համեմ, աղացած կարմիր պղպեղ, դարչին, ձիթայուղ, մշկնկույս, ձուկ, քունջուտ, աղացած սև պղպեղ, ահա թե ինչ էր ձեզ պետք։ 8 վայրկյան, 7 վայրկյան, 6, 5, 4, 3, 2, 1, գնա Էվայի մոլը։ Սունկ, պանի, մի անգամ էլ ողջույն նա։ Ողջույն։ Տեսնում ես այս փոքրիկ ժամանակը։ Մի րոպե ժամանակ պահենք միասին։ Ու գնացին ընկույս։ Բանի, ահա, սունկ։ Կարող ես կուտակները բացել, որ տեղավորվի թվը։ Զիթա։ Հիմ։ Համեմ։ Համեմ, Եկեք ամփոփենք կարմիր խոհանոցի բաղադրիչները, հա, ինչ է պակաս և ինչ միգուցե նաև ավել, չգիտեմ։ Շերտավոր խմոր, որը դուք արդեն ունեք, սպանախ, ցույց տվեք, խնդրում եմ, գազար, թթվասեր, հիլ, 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 ավեքտիվ, հիլ, մենք ունենք կտանք, մի եղիր այդքան բարի, որովհետև սա այդտեղ չի։ Լավ, լավ։ Հիլ չունեք, մեկ բաղադրիչ խնդրում եմ հաշվեք, որ նա չէ մոռացել եմ։ Շաֆրան։ Ինչ ա եղել։ Շաֆրան ներ։ Ես դուք ոչ եմ իր։ Շաֆրան, 2։ 2։ Շաֆրան։ Ձիթայուղ։ Այո, կա։ Բերել եք, աղացած սև պղպեղ։ Այո։ Բերել եք, աղացած կարմիր պղպեղ։ Այո։ Բերել եք, բուլղարական պղպեղ։ Այո։ Բերել եք, ձու։ Ասիկա։ Բերել եք, իսկ ուր է քունջուտը։ Ասիկա է քունջուտը։ Բրավո, եկեք ծափահարենք նրան։ 2, 2 հատ։ Լավ ասեմ, հարաբերական։ 2 բաղադրիչ դուք մոռացել եք։ Շաֆրան խոհանոցում, տեսնենք ինչ է կատարվում։ Հիշում եք ինչ որ բան որ մոռացել եք։ Հա, մոտավոր։ Հասկանալի է։ Մոտավոր։ Հիշում եք ինչ որ բան որ մոռացել եք վերել։ Ըստ ձու ենք մոռացել։ Շերտավոր խմոր, որը ունեիք, պանիր։ Ունենք։ Բերել եք սունկ։ Ունենք։ Աղացած կարմիր և սև պղպեղ։ Կա։ Ահա։ Ահա։ Համեմ։ Խնդրեմ։ Դարչին։ Ուր է դարչինը։ Իրոպե։ Դարչին։ Ես դարչին։ Չէ, ո՞ն է դարչինը։ Ձիթայուղ։ Խնդրեմ։ Ուր է։ Հեսա դարչին։ Հեսա դարչին ունենք։ Իրանք ինձ են ասել։ Չեք բերել, չէ։ Ինչ չեք բերել դարչին։ Լավ, դարչիններ են բերել, ձիթայուղը բերել, մշկնկույս։ Խնդրեմ։ Ձու։
չենք բերել։ Չենք բերել։ Չունենք ձու։ Չունենք ձու։ Ինչու՞ չեք բերել ձու, Նարեկ։ Մոռացել ենք։ Իսկ խնջուտ։ Խնդրեմ։ Այն։ Մի խնդրի, ես ասեմ ավելին։ Նրանք հիլը ավել են բերել։ Հիլը մենք ենք բերել, իրանք պետքա բերեն։ Որովհետև դու գորացիր հիլ, ուրա բերել։ Ես գորացիր հիլ, լսեք որ հիլ պետքա բերել։ Ես հասկանում եմ, որ նրանք բերել են հիլ իրենց համար ավելորդ որպես, բայց այնուամենայնիվ արդյունքներն այսպիսին են. երկու բաղադրիչ մոռացել է Կարմիր Խոհանոցը և մեկ բաղադրիչ մոռացել է բերել Կապույտ Խոհանոցը։ Հետևաբար, ստացվում է այսպես, որ այս փուլում հաղթում է Կապույտ Խոհանոցը։ Անարդարը, անարդարը։ Եվ մեր հաղթական միավորը, մեր առաջին հաղթական միավորը, առաջին ձուն, որը վաստակում եք դուք, Մարգան, Նարեկ, որն էլ մոռացել են բերել։ Որը մոռացել եք բերել, բայց ես խորուրդ չեմ տա դա օգտագործել, որովհետև սա ձեր հաղթական միավորն է, վերջում պետք է հաշվենք։ Բայց չգիտեմ, եթե պատրաստ եք հրաժարվել ձեր հաղթական միավորից, կարող եք նաև կտրել եւ օգտագործել։ Ավել վերեցին։ Սոված խաղեր, Made in Armenia։ Սոված խաղեր, Made in Armenia։ Ժամանակն է, որպեսի մեր մասնակիցները վաստակեն դանակներ, որպեսի կարողանան կտրատել այն բաղադրիչները, որոնք հետո պետք են գալու իրենց այսօրվա ուտեստների համար, իսկ այս դանակները պետք է վաստակել, ինչպես, այ հիմա ես կասեմ ձեզ, թե ինչպես է դա լինելու, ինչպես պետք է փորձեք վաստակել այն դանակները, տեսեք ուրեմն, ձեզանից յուրաքանչյուրը ունի մեկ սրածայր բողք, դուք պետք է 30 վայրկյանի ընթացքում հնարավորինս շատ հաշվելի մասերի բաժանեք այն։ Պարզ է, չէ՞։ 30 վայրկյանի ընթացքում։ Այո, բայց դուք այսպես շրջում եք եւ փորձում, եթե փորձում, այլ ստանում կլորակներ։ Հատուկ մաքրելու, չէ՞, այսպես։ Ոչինչ պետք չի անել, ոչ պետք է մաքրել, ոչ պետք է կլորակներ։ Ինչ ուլակներ չէ, կլորակներ։ Գավառները պարզ են, մեր մասնակիցները վստահ գիտեն ինչ են անելու։ Նույնիսկ ավելին ասեմ, շատ տրամադրված են արագ-արագ կտրատելու այս բողկերը։ 30 վայրկյան ժամանակ ունեք դուք, 30 վայրկյանում հնարավորին շատ կլորակներ ցույց տալու համար։ Ժամանակը գնաց։ Go, Kor, go, Kor. Մոտ 10 մասի է բաժանել այս կողմում մարջան, եկեք մի անգամ սա հաշվենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19! Ինչքան? 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Նույնիսկ եթե սա էլ հաշվեմ, տեսրանք այդ, նույնիսկ եթե ես սա էլ հաշվեմ որպես 16 և 17, և նույնիսկ սա էլ եթե 18, միևնույնը 19 չէ, հետևաբար այս փուլում հաղթում է Կապույտ Խոհանոցը! Ուրա, ուրա, ուրա! Վաստակում են իրենց երկրորդ միավորը, երկրորդ ձուն! Մարջան, դուք ունեք երկու ձու։ Այո։ Եվ իհարկե ամենակարևորը, դուք ունեք հնարավորություն սկսելու կտրատել ձեր այսօրվա բաղադրիչները և առաջ անցնելու ձեր հակառակորդ թիմից։ Դուք ունեք դանակներ։ Նույնիսկ սկսեք կտրատել։ Սկսեք շատ, այո, նույնիսկ մկրատ եւ նույնիսկ սարք դանակները սրելու համար։ Գրիգոր իրավիճակը փրկել է պետք եւ յուրաքանչյուր ես մտածում եմ, որ սոված խաղերը բլոտի նման խաղա, հարուստ խաղա ու 300 կլինեն, բայց 301 չեն լինել։ Հասկացա։ Ընդհանրապես ինքը այդպես տունը իրավիճակներ փրկում է, ինչ որ ուտելու հետ կապված լինի, ասենք, չգիտեմ, էլի։ Եղել են դեպքեր, այո, որ փրկել է, բայց այսօր երկուսս ինչ որ հավասար բարձրացինք։ Չգիտեմ, կներեք, կներեք։ Ես առաջարկում եմ մոտենանք արջևի սեղանին, որտեղ սպասում է, որպես տա սպասում է նրան փոքրիկ փորձություն։ Եթե դու կհաղթարես այդ փոքրիկ փորձությունը, հանուն հայրենիքի, հանուն սոված խաղերի, հանուն քո կնոջ եւ հանուն հաղթանակի, ուրեմն դու կունենաս դանակներ եւ կտրատելու հնարավորություն, որովհետեւ մարջանը կարծես սկսել է պատրաստել։ Շատ բարի, շատ բարի։
Ինչքան շուտ եկեք ծափարենք գոթորին ծափերով, որովհետև դրան պետք է ոթևորության ծափարություններ, որովհետև նա պետք է ուտի այս խմորա գլորա Ես ինչա Սա ուրեմն խլոպիա է սա Խլոպիա Այո Սա եգիպտացորենի Սա եգիպտացորենի Պաթիլները Հասկանում ես ինչպես այն հայրեն հնչում Եգիպտացորենի պաթիլներ Մի փոքր մանրացնում է Որովհետև այն թացը Մեծ կացախով պետք է ուտեմ։ Սա կացախով են ուտում։ Դա հաճ բան ստացվեց։ Բայց շատ լցրեց իր կացախը։ Պետք է լրիվ ուտեմ։ Վերջ, պատրաստ եմ։ Եկեք ծափարենք դրան, որովհետև հենց հիմա, հենց այս պահին, հենց այս կլորա խմորա պատիները պետք է ուտի գոքոր, որպեսի շառունակեն աշխատել իրենց հարց երեցիկ կարմի խոհարոցում։ Հարց կա, պատիները։ Համբողջությամբ եմ ուտում։ Ոչ, կեսը։ Ավելուկը իմ համար ասֆալտի համունի, մոտավորապես ես էլ մատորի յուղի նման էլի չպիտան։ Մատորի յուղ կերել, ես ես։ Մատորի յուղ, չէ։ Նույնիցա։ Ես ուծ կերել եմ մի անգամ մատորի յուղ, այն նույն համուն է։ Հրոպերվ հա, որ ուսում է։ Իտը գիտես բանց, կամաց-կամաց սկսում է ձորդ գալը, տենց բանց։ Կամաց-կամաց սկսում ես ավեն ինչի սովորել, չէ։ Կամաց-կամաց, ոնց որ դարմը քոն է, էլի, որգանիզմի մի մասնիկա դարմում։ Հետո արդեն Միչև որ չի գալի ժամանակ ազատվելու դրան։ Բայց ես մի կութալ է։ Բրավո, բրավո։ Ես ես, հետո։ Բայք, որձրեք, կնքրով, որձրեք ես տաղավարիս։ Սպասի, գորձ։ Անհույս սիրահարված եք վուլ հավուսում։ Այո։ Դեսան պաց։ Այո։ Այստեղ արդեն ես եմ նեղանում։ Անհույս սիրահարվելը, այո, կերպարի մեջ ենպես յոլակը գնաս, բայց կյանքում ոչ իրը։ Բայց կյանքում ոչ, չէ։ Հարդը։ Հասկանալի է։ Գրիգոր։ Համեցեք, ով է։ Ես անկեղծ կարող եմ ասել, իմ ամենասիրած կերպարը, որ դու մարմնավորում էիր, դա Երևանում այդ տատիկ կերպարը, հա։ Տատիկը, հա։ Չորացած, բայց շատ ակտիվ։ Չորանալ չցանկացող տատիկը։ Օրինակ, նույն այդ տատիկ կերպարով, ինչ որ հրավիրենք մեր Էվային պահեստի տիրուհուն տաղավար։ Կարող ենք այդպեսի մի բան կազմակերպել։ Իհարկե, կարող ենք։ Էվա ջան, մի րոպե գաս։ Ինչ որ Էվան ավելի տղավարի է։ Տղավարի գար։ Ավելի շատ մուշ։ Ոնց եք, Ժորջան։ Արի մի հատ մուշերի կերպարով Էվային մի երկու բան էլի։ Էվային սերի ներկայացուցիչը, բա։ Մուշերի կերպարով էլի Էվային։ Ինչ լավ է։ Ես հիմա գնալու եմ ընդեղից ձեզ հետևեմ, խնդրում եմ չխախտել խաղի կանոնները։ Մենք օրինապաշտ խոհանոցայիններ ենք եւ Խոհանոցայիններ, հա։ Եվ մենք պատրաստ ենք պահպանել յուրաքանչյուր կանոն, որը որ դրված է այստեղ։ Ադե ինչպես պետք է մասնակիցները վաստակեն գազօջախը բացելու հնարավորությունը։ Նրանք պետք է փորձեն կռահել, թե որքան է կշռում այս կաղամբը։ Իսկ ես հիմա կասեմ, ավելի ճիշտ ցույց կտամ ձեզ, թե որքան է այն կշռում։ Ահա թե որքան է այն կշռում։ Ամենակարևորը գաղտնի մեր մասնակիցներից, որպեսզի նրանք հանդարտ շտեսնեն։ Հիմա ես կխնդրեի, որպեսի գաք այստեղ, Վարդան և Գոկոր։ Ինչ կա, չկա։ Ոչինչ։ Ոչ, ոչ, կա։
Կաղամբկա ուտող չկա։ Այո։ Այ կաղամբկա ուտող չկա հարցին դեռ կանրադառնանք։ Հիմա կխնդրեի, որպեսզի վերցնեք այս կաղամբը եւ փորձեք կռահել որքան է այն կշռում չասելով բացազայն, այլ գաղտնի գոգորից գրելով այս փոքրիկ գրատախտակին։ Հիմա կաղամբը կփոխանցեք նաեւ քես գոգոր։ Խնդրեմ։ Փորձի կռահել։ Իսկ դուք մի փորձեք հուշել կամ ինքներդ կռահել, որովհետեւ ի վերջո կաղամբը նրանց ձեռքերում է։ Ես չեմ հավատում, որ ինքը կգրանի, որովհետև երբեք չի վերցել այդպես չափսային։ Այսինքն երբեք գումարի խնդիր չես ունեցել, օրինակի համար կշռելու, թե սա ինչքան է, փողոց կհերիքի, թե չի հերիքի։ Այդպիսի խնդիրներ չես ունեցել, էլի դեն ես ինչ լավ ես ապրել։ Երկու, հա, հասկանալի է, լավ, միևնույն է դուք էլ եք արդեն գրել, Պաստորեն Մարջանը գրել է 400 գրամ, իսկ Գոգորը գրել է 2 կիլո 400 գրամ։ Չէ, 2 կիլո գրամ։ Հա, 2 կիլոգրամ։ Կա եւ գ։ 2 կիլոգրամ։ Կոկնով էլի։ Սանգան եւ 2 կիլոգրամ։ Ո՞նց կա 2 կիլոգրամ։ Չէ՞ դու հասկանում ես։ Ո՞նն է դա։ Սա կսամա 2 կիլոգրամ է։ Չէ։ Եթե նա ոսկերի չլիներ, այ կսնանկանար։ Իրականում այն կշռում է 1 կիլո 600 գրամ։ Ես մոտ էի։ Կարևորը երկուսն էլ պատվում են։ Այնպես որ այս փուլում հաղթում է։ Հաղթում են ինձ տեղ, միրո։ Վերջապես Կարմիր խաղացը։ Հաղթում է։ 1 կիլո 600 գրամ, ոչ թե 400 գրամ։ Դուք վաստակում եք բնականաբար ձեր հաղթական միավորը, այսինքն դու ունես 1 ձու գոքոր, իսկ Մարջանը պետք է հաղթի հնարավորությունը օգտվելու գազոջատից։ Մենակ սող չտակում։ Մենակ յարս կիմանը։ Թե Մարջանն է սոր ինչ գոտի։ Արի։ Արի։ Կունի ոչ սա, 1 կիլո։ Ինչքան։ Ինչքան չեմ կարող։ Ընդամենը 1 կիլո 600 գրամ։ Հա, բայց այդքան։ Մի փոքր այս մասը եղևազեր։ Այո, տալիս որ, ահա, եթե գոքոր է գրվել, շատ համով կաղամբ եմ իջալած։ Գտա՞ս, ես հիմա կասեմ, համով էր։ Հա, լավ, քո ավելացումներ են կանոք։ Ավելացնում եք վրան ընկերներ, մի փոքր աղ։ Աղցան է լինում։ Կմահանամ, գոքոր։ Շատ աղցան, սետ պղպեղ։ Աղցան է դա։ Աղցան է լինում։ Պղպեղ ցան։ Տարե դարձե այսօր, տարե դարձե այսօր, մի կծեմ ուղակի։ Ուղակի մի հատ կծել եւ վերջ։ Մեծ կծալ, մեկ անգամ կծել։ Այո, Մարջան, մենք սիրում ենք քեզ։ Կաղամբը լիուլի, բավական։ Դիտես հատկապես ինչու, որովհետեւ դու կծեցիր մի բան, որը համեղ է։ Ես քեզ կտամ վարոսեմ։ Բերնե մեզ ջա։ Հացախ։ Հացախ կերել ես։ Իսկ դու գացախ ինչո՞ւ։ Իսկ դու գացախ փորձել ես։ Գացախ, ես գացախ սիրում եմ, բայց աղցանների մեջ իհարկե։ Դուք ունեք արդեն հնարավորություն օգտվելու գազո, ջախի, կարող եք ասել եփել։ Դուք ինչ արդեն չեք եփու։ Իսկ ուր վաղուց արդեն քեսը եփել եք։ Վայ։ Բա հենց այդպես։ Ահա։ Հետքի։ Մեր մասնակիցները սկսում են եփել իրենց ուտեստները։ Ինչ է լինելու այդ ընթացքում, դա ամենակարևորն է թերևս։ Սոված խաղեր, Made in Armenia։ Սոված խաղեր, Made in Armenia։ Եվա Սևարքը, արկը որի մեջ չկա հաղթական միավոր, բայց ցավոք սրտի ոչ բոլոր անցկերում է այն։ Գոգոր, Մարջան ջան, մոտեցեք։ Այո։ Էստեղ եմ։ Բայ-բայ, ձերքերս մոտ։ Ոչինչ, ալյուլե։ Ծապտովեք, թող թրճի։ Օպա։ Լավ, ինչ պետք է անեք դուք։ Երևի թե արդեն տեսել եք, գիտեք, որ Սև արկի անցկերից միայն մեկի մեջ կա հաղթական միավոր, այսինքն ձու։ Եթե ձեր բախտը բերեց ու դուք հենց այդ անցքի մեջ մտցրեցիք ձեր ձեռքը, հետևաբար դուք ունենում եք հաղթական 1 միավոր, բայց եթե հանկարծ ձեր ձեռքը մտցնում եք այնտեղ, որտեղ այլ բան է, դուք ստիպված եք այն հանել եւ չասես ուտել։ Ուտել։ Ո՞վ է առաջինը ձեռքը մտցնելու սև արկի մեջ։ Առաջինը Գրիգորն է,
թե մարջան։ Չեմ հասկանում այդ ջենտլմենությունը որը կլինի, որ ես առաջինը։ Այստեղ թե ջիջել։ Դու ես ուզում ձեր հետ առաջ։ Խնդիր չկա։ Ընդհանրապես։ Հիմա նայ կամերներն ինչպեսին են։ Նայում ես միայն տեսախցիկին, բացառապես տեսախցիկին ու գնում ես դեպի սև արկը։ Չես փորձում նայել ու խարդախություն անել, թե ինչ կա այնտեղ սև արկի անցկերից։ Մեկը չի Երևանում ես թեմա։ Ամեն դեպքում։ Զգուշ, լավ։ Նայ խնդրում զգուշ։ Զգուշ փորձի հասկանալ, թե ով է։ Ոյ։ Աշ։ Ով ես։ Դու ով ես։ Ես ինչա, ժողովուրդ։ Մտնում հալի։ Այո։ Շուտը։ Ես շարժվում եմ, հա։ Սպասի։ Դու շարժվում ես։ Շառնակի լինել հանի։ Շառնակությունը ով է։ Հանի դες ինչ կա մեջը, ովքեր են այդտեղ։ Դες sense, հա։ Կարո՞ղ ես բացել եւ համել։ Հա, այ այս sense պետք է համել, ես թվում։ Ես ոչ հատան։ Գտալ է մեջք։ Համով է, համադրությունը լավ է։ Համային։ Ինչ որ մեկը աչքի զզվում է։ Ինչ որ ախորժակը ուտում է եւ նա պետք է ամբողջ ջուրը իդեպ։ Դու պատրաստ ես մոտենալ սեվարքին։ Այո։ Ամբողջը։ Այո։ Պատրաստ ես մոտենալ սեվարքին։ Գնացինք, նայում ենք տեսախցիկին եւ ձերքը մտցնում անցկերից, որի մեջ Այսինքն որի մեջ գոքորը մտցրեց, հիմա մյուս 3-ն եմ։ Այո, մյուս 4-ը։ 4-ը, այո։ Մարջան, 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 ջան, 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 Բայց հիմա գեղեվում պիտի ուտեմ։ Միջալոց։ Միջալոց բարի ախորժակ։ Հետաքրքիր ուտես տա ստացվել, Ժորժ ջան, փորձեք։ Իրականին իրոք համով ախորժակ։ Մարջանին եւս փորձեք այն կծել, ասում են շատ համեղ է գեղեվով եւ շատ օգտակար։ Հալացնում է ավելորդ յուղերը մարդու մարմնի վրա։ Ինչ ես նայականում, հապոգ։ Կարո՞ղ եմ ես գեղեվը գոնե կուրտ տամ։ Հանակի հա։ Կմահանամ։ Կմահանա։ Ինչ որ էլի։ Բավոն հանկարծ մարջանը մահանա։ Ո՞վ է քեզ սիրելու ֆուլ հաուսում։ Նոր տամարակը բերեմ։ Կճարենք, հա։ Մեկին կճարենք։ Այո, ոնց եմ ես կան ուտելու։ Ժողովուրդ։ Ես բարի ախորժակ եմ մաղթում մեր մասնակիցներին, նրանք կարող են շարունակել ուտել, եթե դա իրենց դուր է գալիս։ Իսկ եթե ոչ կարող են դադարեցնել, որովհետև ես համարում եմ հաղթանակ, բայց ցավոքը ոչ հաղթական միավորով։ Դուք չեք պատկերացրվում հաղթական միավորով, որովհետև ձուն մնաց սև արկղի մեջ։ Այսպեսին է սև արկղի փուլը այս շաբաթ։ Իսկապես որ շատ համեր բույր է տարածվել մեր խոհանոցում։ Ու ես անհամբեր սպասում եմ, թե երբ ենք դրանց փորձելու, բայց վստահ եմ ավելի անհամբեր սպասում են իրենց հաղթանակին, ավելի ճիշտ երկուսն են հաղթանակին մեր մասնակիցները։ Ինչ պետք է անեն նրանք հիմա այս վերջին փորձությունում։ Պետք է վաստակեն այս ապսեները, որպեսզի կարողանան արժան ըստ արժան ույն մատուցել իրենց պատրաստած ուտեստները։ Ինչպես է դա լինելու։ Ա, վերջացրեցիք։ Այո։ Շատ գեղեցիկ է ամեն ինչ, շատ ախորժալի է ամեն ինչ, բայց որպեսզի այդ ամենը մատուցվի եւս գեղեցիկ ձևով, պետք է վաստակեք ապսեներ, մարջան, լսում եք։ Այո, ես ձեզ լսում եմ, պարզապես սա պիտի անջատեմ, քանի դեռ ուզում ես թող նարեկը կանի այդ ամենը։ Տեսեք, ուրեմն ապսեները, որոնք դրված են արջևի սեղանում, պետք է մոտենաք, վերցնեք եւ գաք այստեղ։ Բայց ինչպես, վերցեք այս բաժակները։ Սրանք ձեր հաղթական ձվերն են, միավորները։ Բաժակը դնում եք ձեր գլխին։ Այնուհետև թարս շրջեք բաժակները։ Այո։ Ահա։ Այնուհետև այս ձուն դնում եք բաժակի գլխին։ Դա հնար է։ Դա հնարավոր է։ Դա հաղթահարված փորձություն է։ Մեկին մեկ հաղթանալ։ Մի օրը։ Այնուհետև փորձելով փայել հավասարակշռությունը, մոտենում եք արջևի սեղանին դրված ապսեներին, վերցնում եք դրանք եւ վերադառնում ամեն մեկը։ Իսկ եթե կոտրում ենք ձուն, եթե կոտրում եք ձուն, դուք չեք ունենում ապսե
այս ամենը մատուցելու համար։ Ստիպված կլինեք ինչպես մատուցել այն ձերքերի վրա։ Ձերքերի վրա, գլխի վրա, չգիտեմ, թավայով, տարայով, թե ուղակի որոշեք, չեք մատուցում, դա արդեն ձեր որոշումը կլինի։ Պատրաստ եք։ Այո։ Իսկ դուք պատրաստ եք ծափարել այնպես ինչպես պետք է։ Ուղի պայ գլուխը։ Կարող եք գնալ։ Ձերքով կարող եք բռնել բաժակը։ Բարի Մենք կարամ բռնեմ։ Այո, բարի ճանապարհ ձեզ երկուսիդ են։ Սրանք ձեր ձվերն են, որպես ձեր հաղթանակի միավորներ, ձևավորեք դրանք, ձևավորեք, երեք ձու և երկու ձու, աղա թե որքան ձվեր են մասնակել այսօր մեր մասնակիցները, բայց միային ձվերով չի, ամենակարևորը համն է, ինչ համ ունի այսօր նրանց պատրաստած ուտեստը, դրանք գնահատել եք։ Վերջապես եկել է ժամանակը, որպեսի մենք իմանանք հաղթողի անունը, իսկ այսօր մեզ մոտ գնահատում և ասում է հաղթողի անունը Կաֆե Բլանի խոհարար Ավետիս Ավետիսյանը, եկեք ծափարությունները Ես էլ եմ շնորհակալ, խնդրում եմ, եթե կարող եք մատուցեք, չմորանաք նաև դանակ և պատարակախ դրա հետ մեկտեղ մատուցել, որպիսի կարողանաք համտեսել եմ։ Մարջանը առաջինն է մատուցում, ամեն ինչ է կարևոր, յուրականքին Կարևորը որ այն ուտել չի լինի։ Ոչ, ձևավորման համար։ Շնորհակալություն։ Չուտեք։ Դեկորը։ Կարող ուտեք։ Ինչ կասեք ձևավորման մասին։ Լավ է։ Լավ է։ Ինչն է ուրենք սրա լավ։ Լավ է լիակով։ Կարմրություն է միկոմ ամենից տեսք է լավ է, կունջոչը ձևեն է ձևավորում է, էլի։ Ինչ բան է նրանք մտածել ձևավորելու համար։ Ինչ են նրանք ավելացել որպես ձևավորման։ Կունջոթը վրայի։ Դա ձևավորում է թե համ։ Եվ համ, եվ ձևավորում։ Եվ համ, եվ ձևավորում, եվ տեսք։ Եվ տեսք, եվ համ, ամեն դեպքում ախորժելի է, չէ, երևի թե ամենակարևորը դա է։ Սկսենք փորձել Ավետիս։ Փորձենք։ Ես էլ եմ գալիս հետ կողմ, երևի թե սկզբում փորձենք կապույտ խոհանոցի պատրաստած ուտեստը։ Ծափարությունները պետք են ուտելուց հետո։ Վաչի։ Հավար տաքա, հանը։ Տաքա։ Տաքա տաքեր։ Տաքա տաքեր։ Միրսին անցնենք։ Սա այն է, ինչ-որ մարդու կնիկ են պատրաստել։ Մարդու կնդա պատրաստած ինչ պետք է լինի, ես չեմ հասկանում։ Ընտանական գործը լավ է լինում։ Հա։ Իսկ ինձ թվում էր միշտ ամուսինը կնոջը խանգարում է խոհանոցում։ Կան հակառակը։ What? Ինչո՞, մեծ կտորներ եմ ես կարողանում կտրել, ինձ դա դուր է գալիս, գիտես, որովհետև ես շատ քաղցած եմ, շարունակ եմ ուտել, երևիտը պետք ընկից սարեր, որ չայլ է եմ. Չէ տաքել է իրա համերը տալի։ Կարևորը, որ համը հասկացանք։ Երկուսի համնել հասկացանք, սա էլ ենք հիշում, սա էլ ենք հիշում, չէ Ավետիս։ Այո։ Այդ դեպքում նա ինչ ենք անում, մենք ունենք 10 միավոր, 10 բալ, որը պետք է բաշխենք այս երկուսի մեջ, որքան կտաս այս մեկին և որքան այս մեկին, դու ուղակի ասա թիվը, 5-5 չի կարող լինել, 4-5, 3-7, ինչպես կբաշխես այդ միավորները։ 4-6 4-6 Մարդու կնիկ են այսօր ա
Արտյոմ, ստացվում է։ Մարդու գնի, մեկ մարմին, մարդի կողքեր ծերանում են մեկ բարձի վրա, ով գիտի նաև խոհարություն, միասին։ Բրավո։ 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 Դուք մոտեցեք, խնդրում եմ մոտեցեք, ինձ։ Մենք ասենք, որ կաշառել էինք Ավետիսին։ Ինչպես? Կաշառել էինք։ Կաշառել էիք։ Կոռուպցիա։ Դուք հավատում եք, որ այդտեղ կաշառք է տեղի ունեցել։ Չէ, չէ, չէ։ Ավետիսին, ես ուզում եմ այս մրցանակը շոված խաղերի կողմից հանձնել բնականաբար մարդ ու կնոջը։ Խնդրեմ, սա ձեզ որպես այսօրվանից ճիշտ եւ հաղթանակի հիշատակ, այդ դրանով կվերցնես հենց լավ, մնացած ես գործ չեմ, թե դու ինչ կանես դրա հետ։ Մենք չասի մտածել, որ այս սառը զենք չէ։ Ինչ մենք կփորձենք այս կերակատեսակները, ես ուզում եմ ասել, որ ստամոքսում է բանտարկված բնավորությունը, ինտելեկտը, զգացմունքները, բայց երբեմն ախորժակի խանգարումը կարող է հանգեցնել դրանց խանգարմանը։ Սոված խաղեր, այստեղ ախորժակի հետ խաղ չեն արում։ Ստեղծություն միջև հաջորդ շաբաթը մեջին նա հետաքրքրական է հետաքրքրական